Պարոն Քոչյան, սկսենք վարչապետի երեկվա հարցազրույցից։ Վարչապետը նշեց, որ կիրանցի հատվածում 11 հատված կա, որ պետք է սահմանազատվի, այդպես պետք է տեղադրվեն ստուդիաները, եւ ընդամենը 3 հատված կա, որոնք խնդրահարույց են, մնացած հատվածներն անգամ բնակիչները որևէ խնդիր չեն տեսնում եւ հասկանում են, թե ինչ է կատարվում։ Այդ 3 հատվածների որոնք են այդ մարդկանց մտահոգությունները, պարոն Քոչյան, ու ինչպես պետք է լուծել այդ խնդիրները։ Վարչապետը երեք անգամ պարզ բացատրեց, որ մտահոգիչ հատվածները անպայման պետք է լուծվեն այնպես, որպեսզի մեր մերձ տարածքում ապրող մեր ժողովրդի մոտ որևէ կասկած չմնա, որ իրենք ձեռք են բերել ավելի անվտանգային միջավայր, քան մինչ այդ եղել է։ Այնպես որ ճիշտ է գնում, պետական սահմանի առկայությունը ինքը բավականին մեր երկրին դարձ է լեգիտիմ իրավունք, սահմանների պաշտպանությունը դարձնել անխոցել։ Պարոն, հիմա այնուամենայնիվ իրավիճակը այնտեղ բավական լարված է, ոստիկանական ուժեր կամ բնակիչները շարունակում են փոխել, նաև Երևանից են մարդիկ գնում այնտեղ։ Հիմա ոստիկանները փակել էին ճանապարհ, ասում էին, որ կիրանցիները մենակ պետք է մուտք գործեն, կիրանց չեն թողնում Երևանից գնացածներին այնտեղ հայտնվել։ Եվ լրատվ միջոցներից ոմանք գրել էին, որ այնտեղ ոստիկանությունը կալցո օպերացիա է իրականացնում, ինչ է կատարվում, պարոն Քոչյան։ Ով էր գրել։ Մի քանի անդիմադիր լրատվական գրել էր։ Գիտեք ինչ, այդ ընդդիմադիր լրատվամիջոցը մի քիչ անհասկանալի է այսօրվա տիրող լրատվական դաշտի իրավիճակի համար, որովհետև այսօր կիրանցում ով ասես գնում և խեղճ ժողովրդին չեն թողում, որպես ինքը կողմնորոշվի, այն ինչ որ արվում է ի նպաստ իրենց անվտանգության, թե դա լրացուցիչ վտանգներ է իր մեջ պարունակում։ Եվ վերջին հաշվով դուք սկսեցիք, որ ճանապարհները փակում են։ Ճանապարհները պետք է փակվեին, որովհետև այնտեղ գնում են ականազերծման գործողություններ, որոնք կարող են վտանգել այդ գործընթացին, նաև այդտեղ գտնվող մարդկանց կյանքի հետ կապված, եւ բնականաբար ոստիկանությունը շատ ճիշտ անում, որ փակում է, որպեսզի ոչ ոք այնտեղ չգնա եւ այդ միջավայրը չդարձնի շատ վտանգված։ Ես չեմ ասում, որ այս օրերի ընթացքում ով ասես գնաց, ինչ վախեր ասես տարավ իր հետ, ինչ պատկերացումներ մեր երկրի ապագա հետ կապված վատ առումով տարավ ընդեղ Հայաստանում տեղակայված քաղաքական դաշտում, քաղաքական դաշտի դուրս գտնվող ինչքան բայղուշ կար, բոլորը շարժվում էին դեպի Կիրանց, բայց որ ասում ես մնա Կիրանցում, որովհետև ձեր գործողությունների արդյունքում կարող է վիճակը տարածքում այնքան լարվի, որ անհրաժեշտ լինի նաև ձեր ֆիզիկական մասնակցությամբ այդ լարվածությունը չեզոքացնել, ոչ մեկը պատրաստ չի մնան։ Քաղաքական դաշտի ինչքան հնա բնակներ կան, բոլորը գնում են այնտեղ ժողովրդին ինչ որ հակառակ բան պատկերաբան անելու, ներկայացնելու, ավելին հիմա ավելի հեռու գնացին, ասին հիմա Կիրանցն են տալի, Վաղը Սևանն են տալի, մի սորը Սյունիքն են տալու, եւ այդպես շարունակ։ Բայց ակնհայտ է, չէ՞, որ իշխանությունները իրացնում են մի գործողություն, որը ապահովում է մեր անվտանգային բնագծերը ճիշտ դասավորելու, կառուցելու և իրավունքի տեսանկյունից դարձնելու այդ ամբողջը լեգիտիմ համակարգ, որը խախտել պարզապես չի կարելի, խոսքը պետական սահմանի մասին է։ Մենք բոլորի հետ ունենք պետական սահման, բացի Ադրբեջանի հետ։ Եվ եթե այս գործողությունները պլանավորված անում են մեր երկրի անվտանգությունը ապահովելու համար, իրենք մեր երկրի դարձում են ավելի անվտանգ, որտեղ թույլ չեն ուզում տեսնել, որ Հայաստանը կունենա պետական սահման, ավելի առաջ գնացին, որտեղ մեր զինվորը կանգնած է, դա մերն է։ Այդպես, այդպիսի միջազգային իրավունք գոյություն չունի։ Եթե այդպես շարժվենք, մենք հաստատ կկորցնենք նաև այն, ինչը որ այսօր կարողանում ենք մենք պաշտպանել։ Պարոն Քոչյան, նաև եկեղեցին է ակտիվ, հիմնական դերակատար է դարձել քաղաքական առումով։ Սա ինչպես կմեկնաբանեք, ինչու քաղաքական այդքան ուժ ունենք, այդքան ռեսուրսներ ունեցող քաղաքական ուժեր ունենք, հիմա իրենք երկրորդ պլան են անցել և եկեղեցին Բագրատ Սրբազանի գլխավորությամբ առաջամարտիկ է այս պայքարի, այսպես կոչված։ Նախ քաղաքական ուժերը հաստատում են այն իրողությունը, որ քաղաքական դաշտում իրենք գոյություն չունեն։ Եթե իրենք որպես ընդդիմություն քաղաքական դաշտում իրենք ամուր հիմքեր ունենային եւ ունենային հանրային աջակցություն, եկեղեցին անելու չուներ։ Եկեղեցին պետք է զբաղվեր իր ֆունկցիոնալ պարտականություններով, որից շեղվել է եւ անցել է քաղաքական տիրույթ, որի իրավունքը չունի։ Եվ վերջին հաշվով պետական եւ հոգեվոր իշխանությունները անջատ են։ Եվ եթե եկեղեցին մտնում է պետական կառավարման միջավայր, այդ դեպքում պետությունը պետք է ինչ մտնի հոգևոր միջավայր, կամ եթե հոգևորականները այսօր իրենց
լրացնում են ընդդիմության, հա, դատարկ դաշտը, այդ դեպքում լավ կլինի, որ ընդդիմությունը լրացնի հոգևորականների, արդեն դատարկ դաշտը, որտեղ եթե միտեղ լցվում է, միտեղ դատարկություն առաջանում, այստեղ խառնել են ամեն ինչ իրար։ Մինչև էլ Էջմիածինն էին ուզում խառնային այս քաղաքական գործընթացներին։ Իրանք ոչինչ չեն կարողանում անել, և քանի որ չունեն ժողովրդի կողմից աջակցություն, իրանք վեհապարին անդադար առաջարկում էին, որպեսզի վեհապարը առաջնորդի ընդդիմադիր շարժում, հաշվի չառնելով, եթե խոսում ենք պետության, պետականության տեսանկյունից, սահմանադրությունից, ընդհանրապես սա խառնելը կարաբերի այնպիսի անշարժելի հետևանքների, որը որ արդեն թացուչորը խառնելով ոչ մի լավ բանի մեջ չէր կարող հասնել։ Ուզում ասեմ, հոգևորականը պետք է զբաղվի հոգևոր գործունեությամբ, իշխանությունները իրենց առջև դրված պարտականությունները պետք է կատարեն, այն է ապավել առաջին հերթին երկրի անվտանգությունը, իսկ անվտանգությունը սկսում է սահմաններից։ Եթե սահման չունես, երկիրդ անվտանգ, որտեղ է սահման չունենալու պարագայում, ով ոնց ուզի է տարածքի հետ կառավարվի։ Հիմա այստեղ եկել է այն դառը իրողությունը, որ պատերազմը սկսել է շատ ավելի հեշտ, քան այստեղ խաղաղության հասնելը։ Հիմա այստեղ գտնվում են հոգևորականներ, այսօր չէ, իրենք գիշերը ոնց որ թե չեն մնում այդտեղ։ Հետ են գալիս, գնում են այնտեղ, ստանում են երևի համբասան մատյանում ինչ-որ գրառում, և հետ են գալիս, և ես զարմացա, որ այնտեղ է հայտնվել նաև Արցախի թեմի առաջնորդը, և ոչ միայն հայտնվել է, բայց դրա համար ես ասեցի, չէ որ մենք Արցախում ունեցանք անշարժելի, բախվեցինք անշարժելի մի իրականության հետ, երբ որ այս հարցերը լուծված չեն լինում, վերջին հաշվով լավագույն, ասենք, բանը մեր ժողովրդին փրկելու մնում է ինչ, զիջել այն տարածքը, որտեղ մենք դարերով ապրել ենք, դա արդյունքն է, որ էլիտաները չեն գիտակցում իրավական գործիքների կարևորությունը, և առանց իրավական գործիքների, առանց միջազգային իրավունքի, միջազգային իրավունքը տարածքում ամուր բերելու, մենք ունենում ենք այսպիսի բաներ, հիմա նույն հոգևորականները պետք է մնան իրենց հոգևոր միջավայրում, նույն Արցախի թեմի առաջնորդը պետք է մնար Դադիվանքում, Գանձասարում, մենք հսկական հոգևոր մշակութային արժեքներ ենք թողել այնտեղ, բայց եթե իրենք մնային այնտեղ, դժվար է ասել Արցախը կհայաթափվեր թե չէ, և բոլորը, նաև արցախյան էլիտան, որպեսզի ինքը կարողանար, հա, այս դժվարին իրավիճակում հաղթահարել այն, ինչի արջև կանգնեց 44-ը պատերազմից հետո Արցախը, իրենք պետք է նաև մի քիչ էլ կարողանային առնչվեին այն իրողության հետ, որ հակառակորդի հետ, հետ պատերազմյան մեր պարտադրանք են ալինելու, որ պետք է արվանաս նաև բանակցես, որպեսի մի բան հազարը փրկես, պետք է ինչ-որ մի բան էլ զիջես։ Պարոն Քոչյան, ասում էին 7 շրջանները հանձնեիք, եթե գիտեիք, որ այդպես էր, գիտեիք ռազմական բալանսի մասին, մենք չգիտեինք, բայց դուք հո գիտեիք, որ պատերազմ տեղի չունենար, բայց հիմա, այսինքն 7 շրջաններին համաձայն էին եղելությունից հետո, հիմա այդ մի քանի 2.5 գյուղի գյուղատարածքների մասով, ասում են կապ չունի, որ Ադրբեջանը կարող է պատերազմ հրահարել, մինչև վերջ պայքարի մի հետ նահանջեք, ինչու է այս գաղափարական տարբերությունը չի բացատրել։ Հայաստանի իր տարածքից ոչինչ չի զիջում, այդտեղ պետք է ազնիվ լինեն և հաստատեն, և որպես հիմք ընդունում այն հռչակագիրը, որով նախկին սովետական միության պետությունները, ադմինիստրատիվ իրենց սահմանները դարձան պետական սահման։ Հիմա համաձայնություն գոնե ձեռք է բերվել, որ Ալմատի հռչակագիրը դառնում է հիմք, այսինքն այն ինչ որ մերն է, մերն է, ինչ որ իրանցն է, իրանցն է, թե ինչից է սկսվել և ուր են հասել, դա արդեն պատմական անցյալ է, և այդ անցյալի ինչ որ կետից պետք է վերադառնանք այն իրողությանը, որը կարա հիմք հանդիսանա մեր երկրի սահմանների գծման, մեր երկրի անվտանգության համակարգը անարիք դարձնելու համար, այն ինչ որ արվում է այսօր։ Իհարկե կան շատ ուժեր, որոնք դեմ են այդ գործընթացին, չեն կարողանում հստակ բացատրություններ տան ինչին են դեմ, ռազմական տեսանկյունից չեն կարողանում բացատրեն, քաղաքական տեսանկյունից չեն կարող բացատրեն, մնում է մի բացատրություն, այս ամբողջը պետք է դարձնել իշխանության դեմ պայքարի գործիք, և ոնց որ թե այդ պայքարն էլ չի ստացվում, դրա համար էլ քաղաքական ուժերը գոռում են, որտեղ են մեր հոգևորականները, որպեսզի առաջնորդեն իշխանության դեմ պայքարը, սա ոչ այլ ինչ է, քանց պայքար իշխանության համար, դա է շատ պարզ է, բայց իշխանությունը, որը ստացել է ժողովրդի քվեն, պարտավորը առաջին հերթին իր սահմանները դարձնի անառիկ, իր սահմանները անառիկ կարող լինի, եթե այդ սահմանը գծված է և հաստատված է երկու կողմերի կողմից, հիմա ասում են ինչ է հատվածական վերցրել,
որտեղ հատվածականով կարող ենք շարժվել առաջ, ամբողջականով չենք կարողանում, հատվածականով կգնանք եւ կկանգնենք այնտեղ, որտեղ վիճելի խնդիր կլինի, կանցնենք հաջորդ հատվածին եւ այդպես շարունակ։ Բայց գոնե պատերազմը հեռացնելով, մենք մեր ամենագային միջավայրը կարող ենք դարձնել այնպիսին, ինչպիսին, որ նախատեսված է կառավարության ծրագրով։ Եվ վերջում, պարոն Քոչյան, դուք անդրադարձաք եկեղեցուն, նաև ասացիք, որ իրենք այնտեղ չեն մնում, գնում գալիս են, հավանաբար ինչ-որ մազյանում ծիշկա է դրվում, այսպես կոչված։ Եվ հիմա, պարոն Քոչյան, մեր գործընկեր Դավիթ Լևոնյանը նման օրինակ, նման բնույթի հայտարարություն էր արել, որ եկեղեցին միջամտում է քաղաքական գործունեությունը, ընկերգործունեությունը, անդիմադիր գործունեությունը, ծավալում եւ այլն տարբեր կենտրոններից կարող ուղղորդվածներ եւ դա պատասխանի դրան պատասխանեցին բռնությամբ, պարոն Քոչյան, ընդ որում շատ դեմոնստրատիվ կերպով։ Սա ինչպես կմեկնաբանեք, ինչ գործողություն է։ Դուք միայն ֆիքսեցիք բռնությունը։ Ես ֆիքսել եմ ոչ միայն բռնության գոյությունը, այլ բռնության նախապատրաստման ընթացքը, որը նաեւ կամերաները ֆիքսել են։ Եվ պատահաբար չի ընտրված նաև բռնության տեղը, տարածքը, դա ազգային ժողովի տարածքն է, որը խիստ հսկողության տակ է գտնվում։ Եվ փաստորեն տվյալ երիտասարդին մղել էին բռնության հենց հատկապես ազգային ժողովի տարածքում։ Եվ պատահական չի, որ տվյալ, չեմ էլ ուզում անուն տամ, ախրանիկը Ռոբերտ Քոչյանի տղայի ախրանիկն է։ Ըստ տպավորությունը, հիշում եք, այդպիսի մի հատ քաղաքական դաշտում մի հատ շատ ծանր դեպք տեղի ունեցավ, Ղարաբաղ կոմիտեի անդամ Աշոտ Մանուչյանին այդպես բռնացրեցին եւ ինչ որ բռնություն կիրառեցին։ Հաստատ հրահանգավորված էր, որտեղ բռնություն կիրառող դրել չհայտնաբերվեց, չնայած հարաբերականը հայտնաբերվեց, թե չէ, բայց արվեց, որովհետեւ Աշոտ Մանուչյանը այնպիսի քաղաքական գործունեություն էր ծավալ, որ այն ժամանակվա իշխանություններին դուր չէր գալիս եւ այդպես եղավ։ Հիմա այստեղ ոչ միայն բռնություն կիրառվեց, այլ նախապատրաստվեց բռնությունը, ոչ միայն նախապատրաստվեց, այլ նաեւ կոնկրետ մարդու օգնականի ձեռքով արվեց, կոնկրետ տարածքում եւ կոնկրետ ի պաշտպանություն Բագրատ Սրբազանի քաղաքական գործունեության։ Ոնց որ թե ասեն, նայեք, ազգային ժողովում էլ դուք կպատժենք նրան, ով որ փորձի քննադատի մեր քաղաքական հոգեվորականի իրացրած ծրագրերը։ Այնպես որ այստեղ քննչական մարմինները պետք է մարամասն խորել, ամբողջական քննություն իրականացնել նախասկանալու համար, ինչեր դարանակալ է տվել ընկերը, ինչի ազգային ժողովի տարածքում։ Չէ՞ որ այդ նույն բանը կարային անային ազգային ժողովի տարածքից դուրս, եթե այդ որոշումը ունենային, կամ այն բացատրությունը, որ ինքը փորձում է տալ լրագրողին, որ դու վիրավորել ես Սրբազանին, դու պետք է պատժվես, ոնց պատժվես, դու ես պատժի իրականացնողը։ Օրենսդիր մարմնի Բաքու երբևիցե այս տարածքում որևէ լարագրող բռնության ենթարկվել։ Կարող է որևէ մեկի հիշի այդպիսի բան։ Բացի այն, որ նախկին իշխանությունների ժամանակ հայտարարություններ են, ասես գլուխը դժարտեմ, նայ հեսա էս կանեմ, չկա, չէ, այսօր փոխվել Հայաստանը։ Բռնություններով չէ շարժվում ենք։ Նույն անդիմադիր գործիչների քաղաքական օրակարգը սпасարկող լարատվական ընկերությունները ինչ ասես տարածում են, ինչ ասես խոսում են, բոլորի մոտ էլ կարա ցանկություն առաջանա բռնությամբ պատասխանել այդ պահվածքին։ Բայց ոչ մեկը դրան չի գնում, չէ՞, եւ պետք չի գնալ։ Ճշմարտացի խոսքն է, որից իրենք վախենում են, եւ ճշմարտացի պահվածքը։ Ինչից եք վախենում։ Եթե լրագրողը սխալ բան ասել, կարող եք դատի տալ, կարող եք հերքել, բայց եթե որ բռնությունը կանոն ազգային ժողովի տարածքում, դա կոնկրետ հրահանգավորում է։ Այդ հարցը պետքա իր ղեկավարը կարողանա հոդաբաշխ նախադասության պատասխանել։ Լևոն Քոչյանը։ Բնականաբար, եթե Լևոն Քոչյանն է իր ղեկավարը, պետք է պատասխանի։ Ոնց է լինում, որ նման օկնական է ունենում եւ նման օկնականը պատրաստ է ամենաբարձր, հա, օրենսդիր մարմնի Բաքու իրացնի մի գործողություն, որը առնչվում է տաշում իրացվող գործողությունների։ Դրանք սա բոլորը փոխկապակցված են։ Եվ հիմա տեսեք, այս ամբողջը, որ տաշում իրացնում են, եթե հանկարծ ասենք, թե իշխանության խնդիր է, իրենք ասում են, հարցը այստեղ չէ, հարցը Երևանում է։ Այսինքն խնդիրը Երևանում պետք է լուծվել։ Այս ամբողջը ոչ թե պետք է սահմանների պաշտպանության համար, այլ Երևանում իշխանությունը վերցնելու համար։ Էլի մոռանում են, որ իշխանությունը ձևավորում է ժողովրդի քվեյով։ 26 թվականին կլինի,
ընտրություններ կմասնակցեք, եթե քվետան, բայց ես չկան հասկացա մեր քաղաքական դաշտի հիմնական դերակատարները հույսները դրել են եկեղեցու քաղաքական առաջնորդության վրա, իսկ եկեղեցու խնդիրը մեր հոգևոր արժեքները պահելն է եւ ավելին պետական իշխանությունը թիկունք լինել, որպեսզի ժողովուրդը լցված լինի իր երկրի պաշտպանությանը եւ իր մշակութային արժեքների անառիկ լինելուն, բայց այստեղ խառնել են իրար, իրենք ողջունում են եկեղեցու քաղաքական գործունեությունը, որը համարությամբ արգելված է։ Այնպես որ ժողովրդի իմաստությունը ամենակարևորն է։ Դրա համար էլ ոչ ոք այնտեղ բացի իրենցից չկա։ Ընդ որում գնացողներն էլ գնում նկարվում են, պարզապես նկարվելն էլ երևի կարևոր է, որպեսզի հետագայում ասեն, որ այս իշխանությունները հող են տալի, չբացատրելով, որ իշխանությունները իրենց հողը տալու իրավասության պաշտված չեն։ Եթե իշխանությունները մեր երկրի ինքնիշխան որևէ տարածք հանկարծ տան, իրենք կդառնան քրեական հանցագործներ, եւ իշխանությունները այսօր մի խնդիր դիտություն մեր երկրի անվտանգային միջավայրը ավելի ամուր դարձնել, իսկ դա նշանակում է ինչքան էլ ցավալի լինի ունենալ պետական սահման, որը պետք է հարգին հակառակորդը, չհարգելու դեպքում դու ունես լեգիտիմ իրավունք հակառակորդին այդ սահմանից դուրս տեսնելու։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։